Մինչ տեսանյութ դիտելը, բաժանորդագրվեք ալիքին և սեղմեք զանգակի վրա։ Դուք եւս պաստոր են կրում եք այս շապիկը, ում գաղափարն է, սա այս շապիկներով այսօր քայլել։ Եվ ծնողների, եւ սրբազան հոր բոլորիս մտահղացումներ, եւ նաեւ սա կրելով, նաեւ մենք սա խորհուրդ ունի իր մեջ, որ մենք պարտավոր ենք մեր հերոսների, մեր տղաների գործը շարունակել, տեր կանգնել մեր հայրենիքին, այսինքն այս պայքարը նաև իրենց հիշատակի համար է, այս պայքարը նաև իրենց կիսատ գործը շարունակելու համար է, իր մեջ մեծ խորհուրդ է պարունակում, և կրելով այս շապիկները արդեն դու դադարում ես ինքդ քեզ լինելուց, այլ դառնում ես այս մարդու, այս մարդկանց, այս մեր հերոսների մի մասնիկը, մի մասը։ Պարոն Դանիելյան, կցանկանայի նաև անդրադառնայիք ազգային անվտանգության ծառայության այսօր տարածած նախազգուշացում հորդորին, մեջբերեմ, ընդգծելով սահմանադրական կարգը ցանկացած ոտնձգությունից պահպանելու ազգային անվտանգության ծառայության առաքելությունը, արձանագրում ենք, սահմանադրական կարգին սպառնացող ոչ իրավաչափ ցանկացած վարքագիծ չեզոքացվելու է օրենքով սահմանված ողջ գործիքակազմի կիրառմամբ։ Ինչ դիտարկումներ ունեք այս նախազգուշացման վերաբերյալ։ Մենք հակասահմանադրական որևէ մի քայլ չենք արել։ Մենք այդ հաղորդագրությունը, որ տարածել են, ես առաջին հերթին ուզում եմ հասկանալ ազգային անվտանգության ծառայությունը կամ այն կառույցները, որոնք որ պարտավոր են ազգային անվտանգությունը ապահովել, ապահոված է այսօր մեր ազգային անվտանգությունը, մեր երկրի սահմանները, մեր անվտանգությունը ապահոված է, ապահոված չէ, մեր պայքարը նրա համար է, որ մեր սահմանների անվտանգությունը ապահովված լինի, որ ամեն մեկ իր գործը անի, ամեն մեկ իր գործը չի արել, ամեն մի կառույց իր գործը չի արել, դրա համար հասել ենք այս օրին, եւ թող չսպառնան, սա ավելի շատ ես դիտարկում եմ որպես սպառնալիք սեփական ժողովրդի նկատմամբ, եւ իմ կոչն է բոլոր այն մարդկանց, որոնք որ ծառայության մեջ են, որևէ մի կերպ չփորձեն խաղաղ իրենց ակցիաները իրականացնող քաղաքացիների նկատմամբ որևէ մի բռնություն կիրառելով կամ վախեցնելով կամ սպառնալով։ Ես այսօր եւ այսօր եւ այս օրերի ընթացքում բազմաթիվ ահազանգեր եմ ստացել, որ ամեն կերպ իրավապահ համակարգը փորձում է խոչընդոտել մարդկանց հավաքներին մասնակցելու, եւ ուզում եմ հիշեցնել, որ հավաքներին մասնակցելու մարդիկ ունեն հավաքներին մասնակցելու իրավունք, եւ այդ իրավունքը որևից է մեկը չի կարող սահմանափակել, այն մարդիկ, որոնք որ այս ընթացքում աչքի կընկնեն նման վարքագծով, օրենքի ամբողջ խստությամբ պատասխանատվության են ենթարկվելու, այս իշխանությունները հավերժ չեն գալու, բոլորի պատասխանատվության ժամանակը պատասխանատվությունը ուշանալու, եւ ամեն մեկը պատասխան է տալու, մարդիկ խաղա որևէ մեկը այստեղ ինչ որ հակապետական գործունեություն չի ծավալու, ընդհակառակը մենք կանխում ենք հակապետական ապազգային ծրագրերը, եւ մեր ժողովուրդը այլ կերպ չի կարող անել, քան սեփական հողի ջրին հայրենիքին տեր կանգնելը, մեր նպատակը էդ է։ Մի մոռացեք հետևել մեզ Facebook-ում, ինչպես նաև բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին։